Գարունը առողջության եւ գեղեցկության խորհուրդ ունի, ու մենք էլ որպես բնության իրավմասնիկ ուզում ենք գարնան առավել առողջ եւ գեղեցիկ լինել, ուստի պետք է առողջ ծնվենք եւ շատ շարժվենք։ Ողջույն Քրիստինա, ողջույն։ Եվ շարժումը կյանքի խորագրի ներքո, այսօր թերևս միասին օգնենք մեր դասարանին ինչպես անել, որպես գարնան առավել առողջ, ակտիվ եւ գեղեցիկ լինենք։ Գարնանը մարդկանց մոտ ավելի աշխուժություն է նկատվում, քանի որ արև ջերմությունը եղանակն է ավելի նպաստում, որպեսզի մեր ֆիզիկական ակտիվությունը ավելի մեծանա։ Եվ ես խորհուրդ եմ տալիս զբաղվել առողջությամբ։ Իհարկե ոչ ոմանով ոչ միայն գարնանը զբաղվել, այսինքն որոշել, որ գիտեք, գարուն է, ինձ հարկավոր է մի փոքր մարմինս կարգի բերեմ, այլ դրա մասին պետք է մտածել ամբողջ տարվա ընթացքում, բայց թող սա եւս մեկ անգամ առիթ դառնա մեր բնակչության համար, որպեսզի նրանք ավելի մեծ երանդով եւ դրամադրված արդեն սկսեն մարզվել եւ զբաղվեն իրենց առողջապրելակերպով։ Ահա, այսօր խմբակային պարապմունքներից առաջինն անդրադառնալու ենք Be More Human խմբակային պարապմունքին, որը եւս իր տեսակի մեջ կոչ է առավել մարզված, առավել գեղեցիկ, ակտիվ լինելու։ Թերևս դուք ներկայացնեք։ Այո, մենք ունենք այդպիսի ծրագիր Be More Human, իդեպ միայն Multi Wellness ակումբում է այն գործում։ Մեր ամբողջ միտքը եղել է այն, որ դառնալ ավելի մարզված։ Այսինքն կերտիր ինքդ քեզ, թերևս այդպես ավելի լավ ենք ներս ենք կերտում մեր մարմինը, մեր հոգին։ Իհարկե մենք պետք է իրականում պլանավորենք, այսինքն նպատակ դնենք, որ այո, ես եթե որոշել եմ ապրել առողջ ապրելակերպով, ուրեմն ես պետք է սկսեմ զբաղվել իմ առողջությամբ։ Be More Human ծրագիրը ինքը իրենից ներկայացնում է վարժությունների համալիր եւ ուժային վարժություններ եւ կարդիովարժություններ, որոնք թույլ կտան իրոք կերտել եւ հղկել ձեր մարմինը։ BMH անգլերեն հապավում Be More Human, պարապմունքի ընթացքում մշակում ենք տարբեր շարժողական ընդունակություններ՝ ուժ, արագություն, դիմացկունություն, ճկունություն, ճարպկություն, կոորդինացիա, հավասարակշռություն, օգտագործում ենք մարմնի սեփական քաշը, կատարում ենք մեզ բոլորիս հայտնի տարբեր վարժություններ, կքանիսներ, սեղմումներ, գետնից քայլ, կքանիսներ, տարբեր տեսակի ցատկեր, նշված վարժությունների ավելի բարդ տարբերակները կատարելու համար օգտագործում ենք ծանրաձողեր, գնդակներ, գանտելներ։ Պարապմունքին կարող են մասնակցել տարբեր տարիքի սեռի եւ պատրաստվածության աստիճանի մարդիկ։ Մանրադառնանք թերևս մեր հաջորդ խմբակային պարապմունքին, որն ենք ներկայացնելու։ Հաջորդ պարապմունքը կանգու ջամպս պարապմունքները անցնացվում հատուկ կոշիկներով, իրենք հատուկ կառուցվածք ունեն, որը թույլ են տալիս կատարել այդ տարբեր տեսակի ոստյունները տեղում։ Սկզբում թվում է, թե այն կոշ մակերես ունի, դժվար կլինի հավասարակշռությունը պահպանել, եւ պարապմունքի առաջին 10 րոպեներից հետո մենք հասկանում ենք, որ ոչ միայն կարելի է պահպանել հավասարակշռությունը այդ կոշիկներով, այլ նաեւ կատարել տարբեր տեսակի ցատկեր, վարժություններ։ Այո, պարապմունքները բարձր տրամադրություն են առաջացնում պարապողների մոտ, իհարկե այս պարապմունքերով կարելի է կորցնել 700-ից 1000 կալորիա, որը կնպաստի մեր ճարպերի հեռացմանը, ավելորդ ճարպերի հեռացմանը, մարզելու մարմինը, մկանները, լավացնելու սիրտանոթային և շնչառական համակարգերի աշխատանքը և մշակելու դիմացկունությունը։ Կենկու ջամպսի հիմնադիրն է Դևիս Նևիլը, շվեցարացի, ով 1994 թվականին Փարիզի Սիզել ֆիտնես փառատոնի ժամանակ ներկայացրեց առաջին մարզակոշիկները։ 1996 թվականին գերմանացի ինստրուկտոր Դենի Գեյսը անցկացրեց առաջին մարզումը ջամփերներով, որը անվանեց Կենգու Աերոբիկա, որի ժամանակ միահյուսվեցին հոդերի և ողնաշարի վրա ընկնող ցածր բեռնվածությունը բարձր ինտենսիվության մարզման հետ։ Հատուկ զսպանակող կոնստրուկցիան թույլ է տալիս մարզման ժամանակ կատարել մինչև 70 սանտիմետր բարձրությամբ և 2.5 մետր երկարությամբ ցատկեր։ Մարզման ժամանակ կատարում ենք արագ եւ պայթուցիկ շարժումներ։ Մարզակոշիկի ամորտիզացիոն հատկությունը իջեցնում է մարզման ժամանակ հարվածային բեռնվածությունը ողնաշարին եւ հոդերին։ Ծրագիրը մարզում է սիրտանոթային համակարգը, շնչառական համակարգը, բարելավում արյան շրջանառությունը, մարզում ենք վեստիբուլյար ապարատը, իջեցնում ենք ցելյուլիտի առաջացման հավանականությունը։ Հաջորդ պարապմունքը փամփն է, որը իրենից ներկայացնում է մարզումներ ծանրաձողերով։ Ծանրաձողերի վրա ամրացվում են տարբեր ծանրության քարեր, որոնք սկսում են 1.25-ից մինչև 5 կիլոգրամ, այսինքն եթե դուք սկսնակ եք, սկսում եք պարապմունքները կատարել բնականաբար թեթև քաշերով, ու եթե դուք սկսնակ եք, չեք վախենում սկսել։ Պետք չի վախենալ, երբեք, եկեք մոռանանք այդ բառը ընդհանրապես, հատկապես պարապմունքներից, որոնք բացի դրական ազդեցությունից ոչ մի վնաս մեր օրգանիզմին չեն կարող հասցնել։ Ֆիթնեսում մենք սովորում ենք հաղթահարել ինքներս մեզ, տարբեր պարապմունքների դառնում ենք հաղթող տեսակ։
միանշանակ, որովհետև ամբողջ կյանքը գիտեք, որ պայքարը տարբեր բարդ իրավիճակներում մենք միշտ փորձում ենք ելք գտնել եւ իհարկե մարզված մարդիկ ավելի հեշտությամբ են հաղթահարում։ Իսկ տվյալ դեպքում փամփի պարապունքները բացարձակ վախենալու չեն, թող ծանրաձողերը ոչ մեկին չվախեցնեն, որովհետև նրանք հատուկ նախատեսված են բոլոր այն մարդկանց, ովքեր երբևէ նույնիսկ մարզված չեն։ Եվ մոտեցիր ծանրաձողին արտահայտությունը այս դեպքում ոչ թե պատիժ է, այլ ուղղակի գեղեցիկ հրավեր առավել առողջ եւ գեղեցիկ դառնալու։ Մարմինը ավելի գեղեցկացնելու, հղկելու, մենք աշխատում ենք մարմնի բոլոր մկանների վրա։ Փամփը ուժային ծրագիր է։ Առանձնահատկությունը կայանում է նրանում, որ այն իրականացվում է տարբեր ամպլիտուդաներով։ Վարժությունները հաճախորդները կրկնում են շատ անգամներ, որն էլ հենց ապահովում է արդյունավետությունը։ Հաճախորդները հնարավորություն են ունենում աշխատեցնել իրենց մարմնի հիմնական խնդրահարույց հատվածները՝ ոտքեր, նստամկան, որովայնի հատված, մեջքի հատված, ուսեր, թևեր։ Հաճախորդները իրենք են ընտրում պարապմունքի ընթացքում գիրառվող քաշը, կարող են իրենց հայեցողությամբ կամ ավելացնել օգտագործվող քաշը կամ պակասեցնել, կախված իրենց ֆիզիկական պատրաստվածությունից։ Ուզում եմ ընդհանուր խմբակային պարապմունքների եւ ֆիզիկական ակտիվության կարեւորությանը անդրադառնանք, ինչու պետք է մարզվել։ Ֆիզիկական ակտիվությունը դա անհրաժեշտ է մեր կյանքը ավելի որակյալ դարձնելու։ Ինչու մարզվել։ Եթե մենք ուզում ենք ապրել որակյալ կյանքով, ուրեմն պետք է մենք մարզվենք, որպեսզի կարգավորենք մեր սիրտանոթային, շնչառական համակարգերը, ավելի ճարպերի կուտակումներ չլինեն։ Մենք ոչ միայն ձգտում ենք էսթետիկական գեղեցկության, այլ առողջության ամրապնդմանը։ Եվ իհարկե մարզումները ոչ թե պետք է լինեն ուղղակի մի որոշ շրջան մեր կյանքում, հա։ Պետք է դա էլի ապրելակերպ դառնա։ Չէ, որ մեր մարմինը անընդհատ մեզ հետ է եւ պետք է անընդհատ լավ վիճակում գտնվի։ Առաջինը, որպեսզի մեր կյանքի որակը լավը լինի, երկրորդ, առողջ որպեսզի լինենք, իհարկե երկուսը միասին են, այսպես ասած, դրսևորում, հա, առողջ մարմին եւ իհարկե որակյալ կյանք։ Եվ իսկապես մենք գոհ լինենք մեր արտաքին տեսքից, որովհետեւ մենք ավելի ինքնավստահ ենք զգում։ Ձեր կյանքի ընթացքում միշտ մարզվեք։ Եթե այս պահին, այս ընթացքում դուք ավելի զբաղված եք, չեք կարողանում նույնիսկ հաճախել մարզասրահ, գոնե փորձեք շատ քայլել։ Ամբողջ օրը, եթե մենք նստած ենք համակարգչի առաջ, կարելի է մի քանի վարժությունների շնորհիվ ուղղակի թեթևացնել պարանոցի լարվածությունը, ուսերի լարվածությունը, մեջքի լարվածությունը, նույնիսկ ստրեսային բարդ իրավիճակներում, խնդրում եմ ձեզ, փորձեք այ հենց այդ վիճակում պարզապես մարզվել, որտեղ հակաստրես է ինքնին պարապմունքները։ Մեկ ժամ պարապելիս դուք բացարձակ մոռանում եք ձեր խնդիրները։ Մեկ ժամ հետո մենք սկսում ենք այլ կերպ մտածել։ Այսինքն այդ լարվածությունը, երբ մենք անընդհատ մտահոգված ենք մեր խնդիրներով, կարծես մեկ ժամ մոռանալով դրա մասին, պարզապես մարզվելով, բացարձակ այլ լուծում ենք գտնում եւ այլ ձևով ենք մոտենում դրան։ Խնդիրները լուծումները շատանում։ Իսկ հիմա բոլոր նրանց համար, ովքեր ձմռան ընթացքում չեն մարզվել, բայց որոշել են, որ գարնանսկզբից սկսած պետք է մարզվեն։ Ինչու սկսել մարզվել գարնանը։ Պետք է սկսել ցանկացած եղանակին, բայց գարունը ավելի նպաստող է, այսինքն մենք որոշում ենք, որ պետք է այ գարունը լավ եղանակ է, ես ուզում եմ մարզվել։ Ուրախ ենք, բայց ավելի լավ է, որ հենց այսօր, ոչ թե վաղը, այլ հենց այսօր արդեն որոշեք ու մարզվեք։ Եվ ես խորհուրդ եմ տալիս մուլտի վելնես ակումբը, այն մեծ տեսականի ունի եւ խմբակային մարզումների եւ անհատական պարապմունքների եւ ջրային խմբակային պարապմունքների, գրեթե բոլորը կարող են գտնել իրենց նախընտրած եւ իրենց սիրելի մարզման ձևը։ Ահա եւ մի վերջին հարց, ինչու հաճախել խմբակային պարապմունքների։ Այս շփատների ընթացքում մենք ներկայացնում ենք եւ թերեւս հիմա ամփոփելով ասենք, ինչու այդ խմբակային պարապմունքների հաճույքից օգտվել, այսպես ասած, որովհետեւ ես էլ հետեւելով այս ընթացքին հասկացա, թե ինչքան բան եմ բաց թողել, որ այցելել եմ Ուլտի վելնես կենտրոն, բայց խմբակային պարապմունքների շատ քիչ եմ այցելել։ Իդեպ պարապմունքները ներկայացնելուց հետո մեծ ոգևորություն է նկատվում մեր ակումբում։ Մարդիկ, որոնք հաճախում էին մարզասրահ եւ երբեւե չէին հաճախել խմբակային մարզումների, այսօր ոգևորված եւ հետաքրքրված մոտենում են մեզ եւ մասնակցում եւ ասում, ինչ ափսոս, որ մենք մինչեւ այսօր չենք հաճախել այդ մարզումներին։ Ինչու խմբակային պարապմունքներին, հա, որովհետեւ եթե դուք անհատական մարզչի հետ չեք պարապում,
բնականաբար շատ վարժություններ ինքներդ նույնիսկ կարող եք ինտերնետում նայել եւ սկսեք սխալ կատարել։ Այս դեպքում դուք տարբերակություն եք սխալ կատարելու, որովհետեւ կատարում եք մարզիչի ուղեկցությամբ, մարզիչը ցուցումներ է տալիս եւ հետո թիմային ոգին, ինչը շատ կարեւոր է։ Թիմային ոգին էստեղ ամենակարևորն է, քանի որ դա ոգևորում է, էստեղ թիմային պայքար է գնում եւ դա նպաստում է անկախ տարիքից եւ սեռից, ինչը եւս կարեւոր է, որովհետեւ մինչ այս պարապունքները ներկայացնելը շատերը մտածում էին, որ դա հասու է միայն երիտասարդերին, ու մենք էլ բավականին շատ արձագանքներ ունենք, որովհետեւ շատ կանայք, օրինակ, ոգևորված մեզ գրում են, որ տեսնելով մենք եւս ուզում ենք միանալ, այսպես ասած, խրախճանքին։ Ինչպես դուք տեսաք, մեր պարապունքների ժամանակ տարիքային սահմանափակումներ չկային, ունենք 60-նանց կանայք եւ տղամարդիկ, որոնք մեծ ոգևորությամբ են գալիս եւ իրենք էլ զարմանում են, որ ես մինչ այդ երբ նայում էի, թե ինչպիսի վարժություններ եք դուք կատարում, մտածում էի, դա ես երբևէ չեմ կարողանա կատարել, բայց նրանք այսօր մեր հավատարիմ հաճախորդներն են եւ չեմ բաց թողում որևէ պարապունք։ Բազմազան պարապունքները հետաքրքրություն են մտցնում։ Դուք չեք հոգնում պարապունքներից, դուք չեք հոգնում միատիպ պարապունքներից։ Ու կարելի է հաճախել ամբողջ ընտանիքով, սա եւս մեկ առավելություն մուլտիվերնես կենտրոնի կողմից, կարելի է բերել նաեւ բալիկներին։ Եթե դուք նույնիսկ ուզում եք հաճախել ընտանիքով, մենք ունենք մեծ հնարավորություն։ Եթե դուք ուզում եք մարզվել, բայց չգիտեք ձեր երեխան այդ ընթացքում ինչով պետք է զբաղվի, մենք ունենք հրաշալի մանկական ակումբ, որտեղ ունենք եւ խաղասենյակ, եւ մանկական ֆիտնես պարապմունքներ, ծրագրեր, բազմատեսակ։ Ահա որի մենք անդրադառնանք ի դեպ շատ շուտով։ 3-ից մինչեւ 12 տարեկան երեխաների համար նախատեսված պարապմունքների տեսականին մենք ընթացքում ձեզ անպայման կներկայացնենք եւ կհասկանաք, որ եւ ընտանիքով եւ երեխաների հետ հաճախելի դուք մեծ բավականություն կստանաք, այնպես որ ձեր ամբողջ ընտանիքի եւ հանգիստ եւ առողջ ապրելակերպը կարող եք անցկացնել մուլտիվերնես ակումբում։